Մեր եկեղեցու գտության ծառայության նոր ծրագիրն անվանվեց Ծերերի պարտեզ։ Այս ծրագրի շրջանակներում եկեղեցու կամավորները նվիրաբերեցին սենյակային բույսեր, ապա դրանք մշակվեցին, տեղավորվեցին գեղեցիկ տարաների մեջ։ Բույսերի հետ էլ իրենց սերը այդ թարմություն ա բերում, կարծես նոր կյանքով սկսում են բույսերի հետ իրենք էլ թարմացնել իրենց առօրյան։ Այժմ, երբ արդեն հավաքվել են բավականին շատ սենյակային բույսեր, գտության ծառայողները սկսել են այցելություններ միայնակ ծերերին։ Այդ բույսերը ինչի համար էին պետք, որ պիտի տունը իրոք դառնար պարտես։ Այսինքն պիտի տունը լցված լիներ ծաղիկներով, բույսերով, բուսականությամբ։ Միայնակ մարդու համար խիստ անհրաժեշտ է, որ տանը նա ունենա կամ ինչ-որ մի կենդանի, շնիկ կլինի, թույսի կլինի, թե թութակ կլինի, ինչ-որ մի բան, կամ որևէ բույս։ Բացի այդ, ծառայողները նաև թեյի սեղան են պատրաստում միայնակ ծերերի համար, շփվում նրանց հետ, փորձելով արտահայտել իրենց հոգատարությունն ու ուշադրությունը։